Ներդնելով փոքր գումարներ հաճախորդները հնարավորություն ունեն շահելու ավելի խոշոր չափով գումարներ 750,000 եւ հետագայում նույնիսկ ավելի շատ 750,000 դրամանոց շահումը Կոնվերսբանկի պարգևն է իր հաճախորդներից որևէ մեկին, ընդ որում ամեն երամսյակը մեկ։ Հաջողակ լինելու համար նախ պետք է գոնե 50,000 դրամ խնայողություն ունենալ բանկում եւ այդ գումարը անպայման ձևակերպել որպես շանս ավանդ։ Իրենց ֆինանսները 36 ամիս ժամկետով Կոնվերսին վստահող անձանց համար էլ տարին 4 անգամ բանկը վիճակահանություն է անցկացնում։ 1 միլիոն դրամ պարգևատրման ֆոնդով այս խաղարկությանը մասնակցել են մինչև հուլիս շանսի մասնակից դարձած 46 ավանդատուներ։ Նրանցից մեկին Բախտի Անիվը հարստացրել է 750,000 դրամով, եւս 5 ավանդատու ստացել են 50,000 դրամ խրախուսական գումար։ Նրանք, ում ավանդի չափը 50,000 դրամից ավելի է, կկարողանան մասնակցել նաեւ հետագա խաղարկություններին, մինչև լրանա ավանդի ժամկետը։